مصنع ربيز مصنع متركي تغاور من هيك كابوس خطرنا عندما ور كشتا يشوف فوقتنر بلا كناتسول بشين هين كارون تاسكو سن كارون ياسل شاط بانه بوخفل بس يونيو نه دا تشي ياسل ان مقاردة كي ورا بتكليني اسكن ابا كيبات سار سبعاني بيش بيت كيبات عبين مصنع متركة سن ترواز ليني تغاور مرم عنو شتي سوالا كان سيغاني նման ամառ սեզոնին վախտում են ճանճերը եւ կարմիր բացիները շոգ ժամանակ հետարակ վիճակ է ստացվում բացի դրանից մեկ տեսած կլինեք թե ինչպիսի վիճակ է հենց մայթերի վրա ասենք կենթանու բնացորդները ոտքերը պոչը եւ այլ թափոնները լցված են մայթի վրա եվ այդ խայտառակ վիճակում մասամբ թերթ եմ վաճառում, որ դնելի չէ մեր երկրի համար դա հարել չէ, բայց ցավոք սրտի դեռ որ այդ խնդիրը մնում է մեզ։ Ունենք նաև ապահովության խնդիր այնտեղ։ Իհարկե կա, որովհետև առաջինը հենց այդ տաղավարները պետք է դրանց գործունեությունը պետք է կասեցվի, որի առջև դրված լինեն այդպիսի ասենք թափոններ, դա առաջի հերթին։ Իսկ երկրորդը, եթե նույնիսկ դա լինի, նույնն է, պետք է ինչ-որ դուրս հանվի այդ տեղից։